նա, դա բանսարկությունն է, դա շանտաժն է, եւ սուտ կերպիտը տարածվում։ Իս գրված է, ինչ կցանես, ինեն կհանձնես։ Բանշարժանը Սակայն Նիկոլ Փաշինյանը հստակեցրեց, որ դրանով կառավարման համակարգի ոչինչի նախատեսվում։ Ինքը ասաց, որ նպատակը դատաիրավական համակարգի բարեփոխումն է։ Ձեր վերաբերմունքը, ձեր մոտեցումը ուզում հասկանալ, որովհետև կան նաև տեսակետ, որ սահմանադրական դատարանի խնդիրը համոցարարության համար է։ Ես չեմ բացառավորվում հենց դրա համար, որովհետև Նիկոլ Փաշինյանի ինիցիատիվա հիմա համարական դատարանը եւ այդ դատավորների ձերբազատվելն է, որովհետեւ պետք է նենց համարական դատանը միակ հաստատի ինստիտուտը մնացել, որը պաշտպանում է Հայաստանի Հանրապետության համարարությունը, ծառայում է Հայաստանի Հայաստանի Հանրապետությանը, այլ ոչ թե կոնկրետ անձի։ Եվ Նիկոլ Փաշինյանը, տեսեք, մի քանի փորձերի պատճառով, փորձ համար 1 Վահե Գրիգորյանը իրեն հայտարարեց ազգային ժողովի համարական դատանի նախագահ, դուք չանես, որ չէ, ոչ ազգային ժողովը դա չստացվեց։ Այնուհետև ազգային ժողովի նախագահ օրենսդրական նոր նախաձեռնություն դերեց, որը էլի չանցավ, չստացվեց։ Ձերորդ նախաձեռնությունը այս քաշարտի մասին օրենքներ տեսնում է, որ համանական դատարանի դատավորները չեն ընդգրկել։ Չորրորդը հոգեբանական ու ազգական ճնշում գործածել համանական դատարանի դատավորների վրա կոմպրոմատներ, սիրուհիների պատմություն, տեսա, որ էլի չանցավ։ 5-րդը արդեն ներխուժում են Հրայր Թովմասյանի բնակարան, էլի չանցավ։ 6-րդը Ճտիկով գրիչ, էլի չանցավ։ 7-րդը մնալու է այս համարական բարեփոխումները բացելի չի ասում։ Ես համոզված եմ, որ անկախ քուսակցական պատկանելությունից, քաղաքական հայացքներից, Հայաստանի Հանրապետությունը կամ պետական ու քաղաքական գործիչների, նաև հասարակական գործիչների, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, նաև լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ում համար Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական արժեքները աներկայն։ Եվ այդ իմաստով պետք է այսօր ես ասել եմ ինֆեստիցիան դերառնելու ժամանակ, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած արժանապատիվ պետականություն հարգող եւ պետականության արժեքների եւ ժողովրդավարական արժեքների ջատագով քաղաքացի պարտավոր է այսօր սատարել համարական դատարան որպես ինստիտուտ։ Բայց ինչի՞ մի արտահայտ ասավ։ Ինչի՞ մեղադրում է ՀԿ-ի ժամանակ բան ա եղել, տրանսգենդերին բերել են ազգային ժողովի անդոնից գելու կառուցել։ ՀԿ-ի ժամանակ սորոսականներին, որ բան են ասում, սորոսականները իշխանության մեջ չէին։ Մենք չենք ասում սորոսականները չլինեն, կանկները տրանսգենդեր, ես այդ ձևի բաներ, ես քարոզին եմ դեր։ Խոսքը գնում է, որ սորոսականներն ես ու եկել են իշխանության։ Իսկ ինչու՞ Նիկոլ Փաշինյանը այդպես վատ բարապի սորոսականների մասին հարցրել։ Մեր իշխանության ամենամեծ սխալը եղել է այն, ու առհասարակ մեր հասարակության, որ Նիկոլ Փաշինյանի նման գործիչները հայտնվել են քաղաքական դաշտում, այլ չեմ ասում պետության կառավարման։ Իհարկե, սա մեր իշխանության, մեր հասարակության, քաղաքական համակարգի հիմնական խնդիրը, որ պոպուլիզմը ատելության քարոզիչ է, բանսարկությունը ոտի վրա ստասող է, մտնում է քաղաքական դաշտ։ Երեք կանգնեմ ասում ասա բանը, ի՞նչ այդ հավատանգության խորհրդի քարտուղարը հեղաշրջում բառը չի ուտում։ Ու այնտեղ մի լրակ լող չկա, որ ասի այ աղբյուր ձեռ ես առել։ Երեխա, ես եթե ձեզ հետ այնպես խոսեի, ի՞նչ օրը կգեցեի։ Ծպտուն հանող չկա։ Չէք, սա բայա նման հեռախոսը հանեիք, միացնեիք Արմեն Գրիգորյանի զապիսը, ասեիք լսի։ Այդ կապանի բանը ծրս վրսնոցի։ Յանը մետու էի հասել։ Ոտի վրա ապեն ինչու խապես, Սորոսից հարց են տալի, դեսի ես եմ կանգնել ասել, Ձեր Սարգսյանն ասել տրանսգենդերությունն ու պաշտպանության տակ, հա՞։ Ձեր Սարգսյանի իշխանությունն է 20 միլիոն դրամ տրամադրել տրանսգենդերի ֆիլմի համար, Ձեր Սարգսյանի իշխանության օրոք է տրանսգենդերության քարոզ ընկել պարլամենտից, Ձեր Սարգսյանի իշխանության օրոք են գալու բոյները գնացել շուրջնուց, Ձեր Սարգսյանի իշխանության օրոք են վեհայանի ու վեհապարի վրա հարցացվում։ Ու դրա համար հարց է, Ձեր Սարգսյանի իշխանության օրոք է հայ առաքելական ֆիլմ եկեղեցին երկու հայտարարություն տարածում ընդդեմ կառավարության քաղաքականության։ Բայց ոչ չասեմ, իմ համար այդ սորոսականը պայմանական ապազգային բան է։ Բայց եթե վարչապետը կանգնում է, ասում է, հայոց եկեղեցի պատմությունը հայոց պատմությունից պետք է անջատ չէ, պետք է անջատ չլինի, միասին լինի, ո՞վ ասում, ո՞վ ասում։ Այդ ի՞նչ մեթոդաբանություն է։
Մենք սամարադությամբ ամրագրել ենք բացառիկությունը։ Մեր հայ եկեղեցը։ Ու դու պարտավոր ես, որ հայ եկեղեցին այդ պետություն պայմանագրով է դա նախատեսված։ Դա օրենսդրական ակտ է։ Դու ո՞նց ես ասում սա, բայց ես ոչ չխոսեմ դրա մասին։ Ասած, որ քայքայիչ գործողություն է առանձնացնելը։ Քայքայիչ գործողությունը չդասավանդելն է։ Քայքայիչ գործողությունը Հայաստանի անկախ հանրապետությունում բուհերում հայոց լեզու, հայոց գրականության եւ հայոց պատմություն առարկաները պարտադիր չդարձվում։ Այդ է քայքայիչ գործողությունը։ Քայքայիչ գործողությունը տրանսգենդերության քայոցն ազգային ժողովի ամբիոնից։ Քայքայիչ գործողությունը, երբ որ մտնում են ոստիկանության շենք եւ հարձակում են ոստիկանների վրա սեռական փոքրամասնությունների ներկայացուցիչները։ Քայքայիչ գործողությունը, երբ որ երկրի վարչապետի պաշտոնը ստացող անձը կառավարության շենքում ահաբեկիչների հետ ամբիոն։ Այդ է քայքայիչ գործողությունը։ Բախոսեի գնացել էի քարսեր տալու։ Քայքայիչ գործողությունը, որ ոտի վրա խաբում ա ձեզ բոլորի ու հայ ժողովրդին։ Ասում ա հեղաշրջում չի եղել, հիբրիդային հեղաշրջում, հեղաշրջում չի եղել, ռևանշ։ Դուք Արմեն Գրիգորյանի բերանից ռևանշ բառը լսել եք։ Լսել եք։ Ուղղակի կոնկրետ իր անձակը, չի անիլորդին, չի ասել բանը, Վանեցյանը հեղաշրջում էր պատրաստում։ Այդ ի՞նչ պատերան չարաբաց։ Իր ընտանեկան թերթը չի դրա մասին գրել, մարդկանց անուններ տալով։ Ավ գրիչի պատմությունից հետո ի՞նչ ենք մեկնաբանել, էլի ժողովուրդ ջան։ Քաղաքական բանավեճ չկա, ի՞նչ ասել, այսինքն պլինտուսի ցածր մակարդակի։ Չկա հաց, կա տեսարաններ, մարդ էլ տեսարանների ուժեղ սցենարիստ ու ռեժիսորա, բայց եկիրը սարքել ա մի դերասանի թատրոն, որը աբսուրդ ա։ Ես չեմ նշում, այդպես է։ Դիանում ենք մենք ենք անում։ Միակ քաղաքական ուժը եւ եզակի գործիչներ ես եմ եւ իմ ընկերները, որը 2 տարի շարունակ պայքարում են առանց վարային անջատում։ Այլ ոչ թե լիքը մարդկանց նման մերժեցիք մեզ, հետո կամաց հիմա հետո։ Այո, թող հանրապետականը չլինի, որ դուս հիմա լինի։ Գիտե՞ք, հիմա տեսակ ոնց է։ Տենց ալինում, երբ որ գործում ես ընդեմ, այլ ոչ թե հանուն։ Իմ պայքարը երբեք ընդեմ չի, այսօր էլ ընդեմ Նիկոլի չի։ Իմ պայքարը հանուն Հայաստանի ազգային հանրապետությանն է, հանուն արցախյան հարցում հայանպաստ լուսմանը, հանուն նրա, որպեսզի ավանդական արժեքները այլընտրանք չունենան։ Իմ պայքարը հանուն է, էլ եմ ասում, ես անձը դեմ պայքար չունեմ։ Իմ ու Նիկոլի տարբերությունը դա է, ինքը ֆիքսվել է մի քանի անձի վրա եւ չի կարողանում այդ ատելության բանին մաղձել միջոցով։ Իմ պայքարը ատելության չի, իմ պայքարը նույնիսկ ընդեմ իրա չի։ Իմ պայքարը հանուն է եւ ես հասնելու եմ, որ հայկը հաղթի ջան։ Իսկ ես գրիչի պատմությունից հետո մանավանդուքի նշեցիք, որ քաղաքական բանավոր չկա այստեղ։ Հանրապետական կուսակցություն պատրաստում է ավելի ակտիվ գործողությունների, գուցե փողոց դուրս գան ճանապարհներ փակել։ 20 թվականին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ըստ պետական շահի գերակայությունից ելնելով օրինական բոլոր պայքարի միջոցները իր արսենալում ներկնում են, օրինական։ Մենք մեր պետության եւ համագործակցության կողմնակից ենք, բայց գտնում ենք, որ 20 թվականը քաղաքական ուժերի համար պետք է լինի արտահերթ ընդդիմությունների պահանջը ձևակերպելու եւ հասնելու կոնսենսուսի տալ։ Պարոն Շարմազանը ներեկ Վանեցյանը հայտարարեց, որ սկսած պետք է վարչապետը ուղի շարքերը։ Վարչապետը ունի այն դրանք իշխանության դրսում, թե այն ամենայնիվ իշխանության ներսում չեմ կարող ասել, բայց այլընտրանք միշտ կա եւ դրա համար ես կարծում եմ, որ դինամ կարող։ Իշխանության ներսում եթե թաքնվածներ կան, չեմ տեսել, որովհետեւ չեմ տեսել իշխանության ներսում քաղաքական գործիչ, որը ունեցել է քաղաքական կամ ունեցել է պետական մտածողություն եւ հրապարակավ օրինակ քննադատի Փաշինյանին դատանել շրջապատման համար, ազգային ժողովը պաշարելու համար, կառավարության նիստում ուժանի բառապաշարով արտահայտելու համար, իր քաղաքական ընդդիմախոսներին ասֆալտին փռելու համար, հասարակությունը սերվիս մտակի բաժանելու համար, ազգային ժողովում տրանսգենդերության քայլուցի համար։ Դուք տեսել եք, օրինակ ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունից որևէ մեկը կանգնի եւ ասի, որ ինքը դատապարտում է լսումների ժամանակ տրանսգենդերության քայլուցի։ Լսել եք, դուք լսել եք իմ քայլը խմբակցությունից որևէ մեկը, որ կանգնի, եթե եղել է կարող 1-2 հոգի։ Բայց ոչ ինձ ասեցի։ Դուք լսել եք Հաշմյանի կոմունակիստներից կամ հենց իր քաղաքական թիմից, որ կանեն դատապարտեն այդ դրանց
չգիտեմ դրան տրանսգենդեր են թե գալուբոյ են, դա չեմ հասկանում։ Եվ մտան ոստիկանության բաժին եւ դպի պահպանեցին։ Դուք տեսել եք կառավարության եւ Փաշինյանի շրջապատից քաղաքական թիմից մարդկանց, ովքեր դատապարտել են Փաշինյանի հանդիպումը Սասնա ծրերի հետ։ Տեսել եք, դուք լսել եք որևէ դատապարտող խոս, երբ որ Փաշինյանը ատելության քայլոց է իրականացնում։ Ես չեմ լսել։ Բայց դրանք ի՞նչ վարչապետ։ Պարոն Շարմազանը վատելության խոսքի մասին։ Այն է դուք հավատում եք, որ տենց վարչապետը Նիկոլն էլ պետք է հրաժարական տա գնալ։ Դա ատելության խոսք իշխանության կողմից միտումնավոր է արվում իրենց քաղաքական այսպես ծրագրին մասով, թե ուղղապես ստացվում է իրենց առանձին անդամների կողմից։ Գիտեք, դույները ավականու անդամների դա արդյունքն է այն երկու տարի քննակ ատելության, դա արդյունքն է այն Շարմազանով 42-ի, Աշոտյան 42-ու կեսի, այն դագաղների, այն քֆուրների, այն հայհոյանցների, որ մեր երեխեքին, մեր ընտանիքի անդամներին անում են ինքնին լռում։ Դա դրա արդյունքն է։ Այդ ատելության քայլը ինքն ասելման։ Շատ վատ է։ Ինչու՞, որովհետև իրա միա կապ կա, սա ինքը պետք է սկսի, պետք է ասես մա գնել եք։ Այսինքն հրեաների դեմ ինչ են ատել, ի՞նչ։ Միտումնավոր է հրահրվում դա։ Ինչի՞ դուք չգիտեք որ դա միտումնավոր է։ Ինչի՞ դուք չգիտեք որ դա միտումնավոր է։ Բամյակ գոբոյ են սակել, հանրապետականները կեղեքել են Հայաստանը, թալանել են Հայաստանը։ Մեռան կասելով եկեք իմ թալանածը քտեք, կեսել ինձ տվեք իմանամ ու՞ր այդ թալանածը բա։ Թալանել են, այդ մարդկանց տպավորությունը հենց է, որ մենք առավոտը գնացել ենք աշխատանքի, բացել են սենց սեյֆը, բյուջեն սենց թալանել, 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 իրիկ ունացես թալանել ու գնալ, իմ բոլորիս գործ դետա, ոչ ինստիտուտ ա եղել, ոչ բան ենք արել, չի կարելի, չէ՞։ Բայց նախագահի նկատմամբ գործածվեց պարոն։ Դա թալան է, դա շինսը գործածվեց, դիզվառելիքի գործ է, դիզելի գործ է, մի օգուտություն։ Նիկոլ Փաշինյանը այսօր դեռ վարչապետ է, արդեն վրա գիտեք քանի գործ կա, դատարաններ շրջափակելու կոչ, դատարաններ շրջափակման մասնակից, ազգային ժողովի վրա արշավ, սամարական դատանի վրա այս կաշառքի ուրեն, ատելության խորհուրդ, քանի բան է, սուտ մատնություն կարող ատնի, ասինքն այս դրիչի գործով, ինչ ասես, դուք լուրջ եք համարում, մենք կառավարության տարին ավարտում ենք բդով և հնդուշտով, տարին սկսում են զինքարանները, ու այս մարդը ունի այդ ասեմ նեոբոլշևիկյան ջատագով է, դրա համար եմ ասում երեխիկ ջան, կանգնում ասում է, այն ասում այն զուգարանները, որոնք ռեստորաններում լավը չեն, դրանց ասում տերերին պետք է սնենք ասնել, ուշքը մեկի գնում ասում ենք ասել, այո ցավը տանեմ, մի սնենք ասում, ես ստեղծի, երկրի վարչապետը քանդող չի, սարքող է, այդ եղածին ավելացնում, ասեմ շնորհակալ եմ, այսքան է։